Եւ համապատասխանովանավորների մենք իհարկե նաեւ շատ բարձր են գնահատում, որ այս ծրագրի շրջանակը բաղադրիչ են համարում, որպեսզի մենք ունենանք նաեւ մեր լեզվով համապատասխան մայրենի լեզվով տեխնիկական մտածողություն, տեխնիկական ու տեխնոլոգիական կրթություն առավել գրավիչ լինի հենց ի սկզբանե, գուցե նաեւ հանրակրթական դպրոցը նման մշակույթ ձևավորելու լավագույն վայրերից մեկն է, եւ ուզում եմ շնորհակալություն այդ կազմակերպիչներին ասել, որ մենք իհարկե մի քիչ առաջ պարոն Վարդանյանին հարց էի տալիս ես, ինչպես է սկսեց մի քանի տարի առաջ, կապարով, երազանքով, ցանկությամբ, եւ իհարկե այդ տարիներին կամ մի քանի տարիներ առաջ համապատասխան հավատացող մարդիկ չգային եւ չէին համախմբված այս կապարի շուրջ, բայց մենք հասկացանք եւ շատ կարեւորեցինք, որ այս գաղափարը կամ այս ցանկությունը կամ այս երազանքը կամ այս կաչ գաղափարը ունի բավականին խորը հերանգար, ունի բավականին ռազմավարական, ճակատագրական նպատակ, եւ այո, ինչպես պարոն նախարարը ասում էր, մենք ուզում ենք այս ծրագրից դարձնել ազգային ծրագիր, որ դառնա ինչ որ մի կարեւոր ապրանքանիշ կապված մեր հայ անունի հետ։ Եվ այս պատճառով է, որ Վիվասել MTS-ը գանկնեց, հավատաց այս կապարին, հավատաց երեխաներին եւ երիտասարդներին, որոնք հավատացեք ունեն բազմատեսականի կարողություններ ու դաղանդներ, ընդամենը պետք է իրենց օժանդակել եւ իրենք շատ հեշտությամբ ու բարձությամբ դա կբացահայտեն։ Եվ այսօր ռոբոտաշինությունը ապացույց է, թե եւ որ ինչ որ մի կարևոր գաղափարի հավատում ենք, օժանդակում ենք, ինքը կկարողանա հասնել հաջողությունների, ընդամենը պետք է լինել համբերատար, ընդամենը պետք է ունենալ այն հերու նայվածքը, որ կարողանանք հերուն տեսնել, զինվենք համբերությամբ, օժանդակենք, եւ մենք արդեն դարի առ դարի կկաղենք արդյունքները, ակցել օգնել, որպեսզի իրենց, որպեսզի համասարանների ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունության հետ մենք սկսել ենք աշխատել 2011 թվականից, ամենասկզբից։
այս ռոբոտաշինությունը սկսում է դպրոցից նախագծին, մասնակցել են երևի ամենասկզբից։ Իրականացվել է երկու փուլով նախագիծը, սկզբում նախագծվել է ռոբոտը եւ ստեղծվել է ուսումնական ձեռնարկը եւ երկրորդ փուլով արդեն կրթվել են համապատասխան խմբակավարները եւ 55 դպրոցում ստեղծվելու են այդ խմբակները, հիմնականում տարածաշրջանային դպրոցներում։ Ինչի մենք մասնակցեցինք այս ծրագրին, իրականում տարաբնույթ ծրագրեր իրականացնելով տարբեր սոցիալական խավերի եւ տարբեր ֆիզիկական հնարավորություններով երեխաների համար մենք հասկացանք, որ միակ արժեքավոր բանը, որ մենք կարող ենք տալ այդ երեխաներին, դա գիտելիքն է, ֆունդամենտալ գիտելիքը։ Եվ այս ծրագիրը իր մեջ պարունակում է իսկապես հեռանկարային եւ ինովացիոն ստեղծագործ մոտեցում երեխաների կրթության նկատմամբ։ Համոզված եմ, որ հետագայում այս երեխաները, հենց որ դպրոցից դուրս գան, նույն պահանջախնդրությամբ արդեն կվերաբերվեն եւ իրենց ապագային եւ իրենց ապագա կրթությանը եւ ի վերջո կկարողանան որոշակի փոփոխություն վերել թե մեր կրթական համակարգի եւ թե մեր տնտեսական զարգացման մեջ։ Ինչպես է գնահատում ընթացքը այս պահին, ինչ բուն է։ Ընթացքը գնահատում եմ շատ, իսկապես շատ բավարար, շատ մեծ աշխատանք է տարվել բոլոր գործընկերների, ծրագրի մասնակիցների կողմից եւ հատկապես միության կողմից, որը իր վրա է վերցրել ամբողջ կազմակերպչական գործունեությունը։ 55 դպրոց, կարծում եմ ամբողջ հանրապետությունով այսօր որպես պիլոտային ծրագիր բավականին մեծ թիվ է, եւ իսկապես կարծում եմ, որ ինչպես նշեց պարոն Վարդենը, նախատեսվում է եռապատկել հաջորդ տարի դպրոցների քանակը, այսինքն դա կդառնա մոտավորապես 180 դպրոց, ինչը իսկապես Հայաստանի մակարդակով շատ մեծ թիվ է։ Եթե շարունակենք իսկապես այդ արագությամբ, ապա 10 տարի հետո մենք կլինենք առաջատար ինժեներական մտքի մեջ եւ ռոբոտաշինության։ Այսինքն, այստեղ ոչ միայն ինժեներական միտքն է, այլ նաեւ ծրագրավորումը բարձր եւ ինֆորմացիոն տեխնոլոգիաների զարգացումը։ Դա իսկապես այն է, որտեղ Հայաստանը մրցունակ է, որտեղ մենք այսօր կարող ենք մրցել գերտերությունների հետ, ունենանք ռեալ հաջողություններ, որովհետև իսկապես ինչ մենք ունենք, դա ունենք մեր ստեղծագործ միտքը, եւ այսօր այդ միտքն է, որ կարիք չունի ոչ տրանսպորտային ծախսերի, ոչ ինչ որ արտահանման խնդիր ունի, ոչ էլ ինչ որ պրոբլեմ այս գլոբալ աշխարհում, որտեղ ամբողջը կատարվում է ինտերնետի եւ ժամանակակից կապի միջոցներով։ Այս ծրագրի 2 տարվա ընթացքում մենք ներդրել ենք մոտավորապես 30 միլիոն դրամ։ Կարծում եմ ծրագիրը կշարունակվի նաև 14 եւ 15 թվականներին։ Սիրոն Սնայսյանս
Orbeli Khachatryan.